Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում։ Միացեք, հետևեք մեզ եւ միացեք բազմահազարանոց հետևորդների մեր բանակին, թե սոցիալական ցանցերում, թե YouTube-յան մեր ալիքներում։ Ձեր ամեն մի կիսումը, ձեր ամեն մի հավանությունը կօգնի մեզ պայքարել թշնամական նարատիվների դեմ եւ կօգնի անաչառ ու տեղեկատվություն տալ շատ ավելի հրատապ տարբերակներով։ Ներկայացնեմ այս ժամի թողարկումը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը չի մեկնի Դավոս մասնակցելու համաշխարհային տնտեսական ֆորումին։ Սպուտնիկ Արմենիային հայտնել են կառավարությունից։ Նման այց պլանավորված չէ։ Փաշինյանը համաժողովին մասնակցել է միայն 2019 թվականին։ 2020 թվականին Հայաստանը ներկայացնում էր, հիշեցնենք, նախագահը։ Համաշխարհային տնտեսական ֆորումի նստաշրջանը կորոնավիրուսի համավարակի պատճառներով երկամյա դադարից հետո այսօր բացվում է շվեյցարական Դավոս լեռնադահուկային հանգստավայրում։ Հունվարի 16-ից 17 Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը աշխատանքային այցով կմեկնի Վիեննա և կմասնակցի Հայաստանի նախաձեռնած ԵԱՀԿ մշտական խորհրդի հատուկ նիստին, որտեղ հանդես կգա ելույթով։ Այցի շրջանակներում նշենք նաև նախատեսված են այլ հանդիպումներ գործընկերների հետ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը այսօր ստորագրել է մի շարք հրամանագրեր։ Գեներալ-մայոր Աշոտ Հակոբջանյանը ազատվել է ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնից կենսաթոշակի անցնելու կապակցությամբ։ Գեներալ-մայոր Արարատ Մելքումյանը ազատվել է անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնից և նշանակվել ազգային անվտանգության ծառայության տնօրեն, իսկ անվտանգության խորհրդի քարտուղարը նշանակվել Սամվել Շահրամանյանը։ 14 երեխա գտնվում է Արցախի մանկական հիվանդանոցի նորածնային և վերակենդանացման բաժանմունքներում։ Արցախի տեղեկատվական շտաբի ամենօրյա տեղեկագրի համաձայն 9 չափահաս բուժառու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որոնցից 5-ը ծայրահեղ ծանր վիճակում է։ Արդեն 132 երեխա ծնվել է շրջափակման մեջ։ Պլանային վիրահատությունների դադարեցման պատճառով շուրջ 400 քաղաքացի զրկվել է առողջական խնդիրներից, ելնելով վիրահատվելու հնարավորությունից։ Մինչ այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ Արցախից Հայաստան է տեղափոխվել 28 հիվանդ համապատասխան բուժում ստանալու համար։ Իսրայելի մի խումբ գիտնականներ, լրագրողներ և ակտիվիստներ նամակ են հղել Իսրայելի արտաքին գործերի նոր նախարար Էլի Քոհենին, խնդրելով օգնել կանխելու հումանիտար աղետը Արցախում։ Այս այն ամեն րոպե կարող է մարդկային տառապանք և կյանք արժենալ, նշել են մտավորականները և կոչարել նախարարին Ադրբեջանում և Ռուսաստանում իր գործընկերների հետ կապերի միջոցով օգնել խուսափելու հումանիտար այս ծանր ճգնաժամից։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը Էստոնիա կատարած աշխատանքային այցի շրջանակում հանդիպել է Էստոնիայի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Նախագահը անդրադարձել է հայաստանյան և տարածաշրջանային ընդհանուր իրավիճակին։ Քննարկում է ծավալվել նաև Հայաստանի Սփյուռքի հայկական համայնքների և կառույցների միջև արդյունավետ և սերտ փոխգործակցության զարգացման առարկայական հնարավորությունների և արկա ներուժի լիարժեք իրացման շուրջ։ Ֆրանսիական կողմը չի հասկանում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի քննադատությունը Եվրամիության դիտորդական առաքելության վերաբերյալ։ Արմեն պրեսին տված հարցազրույցում այդ մասին ասել է Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահ Յաել Բրաուն Պիվեն, որի գլխավորած պատվիրակությունը, հիշեցնենք, օրերս Երևանում էր։ Նրա խոսքով Ֆրանսիան միշտ ցանկացել է գործել ինպաստ խաղաղության հաստատման գործընթացին, և կարծում ենք, որ Ադրբեջանը նույնպես կիսում է խաղաղության հաստատման այս նպատակը, ուստի պետք է իրականացնել այն գործողությունները, որոնք կբերեն այդ խաղաղության հաստատմանը, մասնավորապես բացել Լաչինի միջանցքը և ազատել ռազմագերիներին, որոնք դեռ պահվում են Ադրբեջանում, նշել է Պիվեն։ 2022 թվականին օդանավակայաններից մեկնած և ժամանած ուղևորների թիվը աննախադեպ էր, այն կազմել է 3.697.539 ուղևոր։ Ազգային ժողովի նիստում այս մասին ասել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Արմեն Սիմոնյանը, ներկայացնելով ավիացիայի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Նրա խոսքով Ռուսաստանի ավիաընկերություններով 1.458.000 ուղևոր է տեղափոխվել Հայաստանում գրանցված ավիաընկերություններով 916.000 ուղևոր, իսկ այլ երկրների ավիաընկերություններով 1.3 միլիոն ուղևոր։ Հետևեք մեզ սոցիալական ցանցերում, եղեք տեղեկացված թե տանը, թե աշխատանքի վայրում, վերջին լուրերը իմացեք առաջին, իսկ դրա համար ձեզ անհրաժեշտ է բաժանորդագրվել և հետևել մեզ սոցիալական ցանցերում։ Շարունակում ենք եթերը։
Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Աբու-Դաբիում հանդիպել է Միացյալ Էմիրությունների նախագահ Շեյխ Մուհամեդ բին Զայեդ Ալ-Նահյանի հետ։ Ըստ ադրբեջանական կողմի տեղեկատվության հանդիպմանը Ալիևը ասել է, որ միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդում հարավային Կովկասի տարածաշրջանի շուրջ քննարկումների ժամանակ Էմիրությունների կողմից Ադրբեջանին ցուցաբերվող աջակցությունը բարձր է գնահատվում և բարեկամության և եղբայրության օրինակ է։ Ադրբեջանը հայտարարում է, որ Արաքսիափով դեպի Հայաստան եկող երկաթուղու մոտ 40%-ը արդեն իսկ կառուցվել է։ 140 կիլոմետր ընդհանուր երկարություն ունեցող Հորադիզ Աղբենդ երկաթուղու 53 կիլոմետրը արդեն իսկ կառուցվել է։ Նախագծային աշխատանքները կատարվել են 78%-ով։ Այս մասին հայտնել են ադրբեջանական երկաթուղիներ ընկերությունից։ Իրանի հետ սահմանի Հորադիզ Աղբենդ հատվածը Բաքվի վերահսկողության տակ էր անցել 44-օրյա պատերազմի ընթացքում։ Պաշտոնական Բաքվի պնդմամբ դեպի Մեղրի գնացող երկաթուղին շահագործման պետք է հանձնվի 2024 թվականին։ Իրաքը վերջին շրջանում ներքին գործերի նախարարության կազմից ավելի քան 6000 զինծառայող է տեղակայել Իրանի և Թուրքիայի հետ սահմանին։ Իրաքի ներքին գործերի նախարար Աբդել Ամիր Աշ-Շամարիի խոսքով Իրաքի սահմանները կարմիր գիծ են։ «Մենք ոչինչի առջև կանգ չենք առնի նրա անվտանգությունն ապահովելու համար», ասել է նախարարը։ Աշ-Շամարին հավելել է, որ վերջին շրջանում 650 կիլոմետր երկարության պատ է կառուցվել Սիրիայի հետ սահմանին, ինչպես նաև ձեռք են բերվել ժամանակակից սարքավորումներ Իրաքի սահմանների անձեռնմխելիությունը ապահովելու համար։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը կոնգրեսի գլխադասային հանձնաժողովներին ներկայացրել է Թուրքիայում F-16 տեսակի մարտական օդանավերի վաճառքի հարցով նախնական քննարկումներ անցկացնելու առաջարկ։ Սպառազինության վաճառքի մասին ամերիկյան օրենքի համաձայն կոնգրեսը պետք է ՆԱՏՕ-ի անդամ երկրի դեպքում որոշում ընդունի 15, իսկ ՆԱՏՕ-ի անդամ չհանդիսացող երկրի դեպքում 30 օրվա ընթացքում։ Թուրքիան ցանկանում է ձեռք բերել F-16 բլոկ տեսակի 40 օդանավեր և ևս 80 օդանավերի արդիականացման համար անհրաժեշտ պայուսդամասեր և սարքավորումներ։ Հրաժարական է ներկայացրել Գերմանիայի պաշտպանության նախարար Քրիստինա Լամբրեխտը։ Վերջին ամիսներին գերմանական մամուլը քննադատում էր Լամբրեխտին Բունդեսվերի համար ձեռք բերվող սպառազինության գնումների ցածր տեմպերի և փորձառության պակասի համար։ Բացի այդ, Լամբրեխտը անցած տարվա ապրիլին հայտնվել էր սկանդալի կիզակետում, երբ գերմանական բանակի ուղղաթիռներից մեկը օգտագործել էր սեփական կարիքների համար իր 21-ամյա որդու հետ մեկնելով հյուսիսային ծովում գտնվող Զյուլտ կղզի։ Թուրքիան պատրաստ չէ վավերացնել Շվեդիայի անդամակցությունը ՆԱՏՕ-ին, հայտարարել է Թուրքիայի նախագահի մամուլի խոսնակ Իբրահիմ Քալանը։ Օրերս Ստոկհոլմում քրդական կազմակերպությունները բողոքի ակցիա են արել, ցուցադրել Էրդողանի խամաճիկը, ինչից հետո Թուրքիան պաշտոնական նոտա է հղել։ Ըստ Քալանի, եթե նման միջադեպերը շարունակվեն, դա կդադարեցնի վավերացման գործընթացը։ Տեղափոխվենք Ուկրաինա։ Ուկրաինայի դաշնակիցները Կիևին տրամադրել են ավելի քան 4000 զրահամեքենա, հրետանի, ինքնաթիռ և սպառազինության այլ համակարգեր։ Bloomberg-ի հրապարակման համաձայն հատուկ ռազմական գործողության ընթացքում Կիևը մատակարարվել խորհրդային ժամանակաշրջանի 410 տանկ, մոտ 300 զրահամեքենա և հետևակի մարտական մեքենա, 1100 զրահափոխադրիչ, ականներից պաշտպանված տրանսպորտային միջոցներ, ավելի քան 1540 հետևակային շարժական մեքենաներ։ Ուկրաինայի զինված ուժերը ստացել են 300 քարշակային հաուբից, 95 հրթիռային կայան, 415 հետախուզական անօթաչու թռչող սարք։
Իսկ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին կոչ է արել ռուսներին չլռել եւ դատապարտել Ուկրաինային պատերազմը, հակառակ դեպքում ահաբեկիչները նրանց հետևից նույնպես կգան։ Хочу сказать всем тем в России и из России, кто даже сейчас не смог произнести даже несколько слов осуждения этого террора, хотя прекрасно все видят и знают. Ваше трусливое молчание, попытка переждать то, что происходит, закончится только тем, что однажды эти же террористы придут и за вами. Зло очень чувствительно к трусости. Зло всегда запоминает тех, кто его боится и пытается сторговаться. И когда оно придет за вами, некому будет вас защищать. Դնեպրում բնակելի շենքի վրա հրթիռային հարվածի հետևանքով կա 35 զոհ։ Ռուսական հրթիռային հարվածի վայրում շարունակվում են փրկարարական գործողությունները։ Բարձրահարկ շենքի ավելի քան 40 բնակչի ճակատագիրը անհայտ է մնում։ Քաղաքում երորիա սուք է հայտարարվել։ Դնեպրի հարվածը հասցվել է հունվարի 14-ին Ուկրաինայի տարածքի վրա ռուսական զանգվածային հրթիռային հարձակման ժամանակ։ Այսքանն էինք նախատեսել այս ժամի համար, շարունակեք հետևել առաջին լրատվականին, թե տանը, թե աշխատանքի վայրում, դրա համար ձեզ անհրաժեշտ է միանալ մեր բազմահազարանոց հետևորդների բանակին և լինել տեղեկացված, օգնեք մեզ պայքարել թշնամական նարատիվների դեմ։